Դուքին Գալստյան երեք Նիկոլ Փաշինյանն արցանց ասուլիսի ժամանակ նշեց, որ Հայդատը երբեք չի եղել Հայաստանի քաղաքականությունը, եւ նա նշում էր, որ այս հարցով ավելի շատ ակտիվ է եղել Սփյուռքը։ Եվ կարծիքներ, մեկնաբանություններ դրանից հետո հնչեցին, որ այսքան Նիկոլ Փաշինյանը փորձում է Հայդատի պահանջատիրությունը գցել Սփյուռքի վրա, եւ որպես Հայաստանի քաղաքականություն նա կարծես հրաժարվում է դրանից։ Դուք ինչ կարծիք ունեք այս հայտարարության վերաբերյալ։ Այդ հայտարարությունը ամբողջությամբ նախ հայտարարությունը սուտ է, որովհետև մերժել եւ հերքել այն իրականությունը, որ անցնող նվազագույնը երկու նախագահների շրջանում ցեղասպանության միջազգային ճանաչումը եղել է մեր արտաքին քաղաքական ուրակարգի կարևորագույն առաջնահերթություններից մեկը, եւ այն երբեք չի բաժանվել Արցախի հիմնախնդրից, որտեղ մենք նաեւ Արցախի հիմնախնդիրը դիտում ենք այսպես հայ դատի համատեքստում։ Իսկ այդ վտանգավոր եւ սուտ, ամենակարևորը վտանգավոր եւ սուտ հայտարարությունը, որ Նիկոլ Փաշինյանը ոչ պատահական արեց, որովհետեւ հերթական խաղաղության, ճակերտավոր խաղաղության հաշտեսման, իսկ ես կասեի հայ ժողովրդի կործանման եւ պետականությունը ոչնչացման այս ընթացքի ալեբիներ, դրանով ինքն ուզում է մեկ անգամ եւս նաեւ վնասում է Հայաստան եւ Սփյուռք հարաբերություններին, որովհետեւ նա երբ փեղկում է հայ ժողովուրդը, եւ մեր ողբերգությունը մեկն է նկատունեմ ցեղասպանությունը, եւ եթե մեկը հայտնվել է այսօր Լոնդոնում կամ չգիտեմ Արգենտինայում լինի կամ չգիտեմ Մելբուրնում լինի, դա ցեղասպանության արդյունքում է մեր Սփյուռքը այդպեսին, եւ մեր պահանջատերությունը ամբողջական պահանջատերություն է, եւ այսպես ասել գնա Սփյուռքո համար քո հայդատի քո ցեղասպանության ճանաչման քո խնդիրներ լուծի, ինչքան պիտի մարդ չգիտակցի պետական պաշտոնյան երկրի վարչապետը չգիտակցի, որ հայ ժողովրդի միասնականության, Հայաստան Սփյուռք մեկության, ազգային միասնական օրակարգերի մասին, որ հանկարծ այդպիսի հայտարարություն անի, բայց դա ոչ թե տգիտության ցուցանիշ էր ըստ էության, ես կարող եմ դա վերագրել նաև նրա չիմացությանը, բայց ինքը վարչապետ է եւ ըստ էության ոչ միայն ինքը ազգին է մոլորեցնում, ըստ էության ինքը պատրաստում է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հերթական Հայաստանի համար, ինչպես ասացի, ճակատագրական կործանարար համաձայնագրին, եւ այդ հայտարարությունները այնքան կեղծ են մանավանդ փորձել ասել, թե մենք երբեք Թուրքիայի հետ եւ հայդատը չի եղել մեր առաջնահերթությունը, ուղղակի սուտ է, բացարձակ սուտ է, որովհետեւ նույնիսկ երբ որ արձանագրությունների մասին կարծեմ 11 թվականի արձանագրությունների նախաբանում Թուրքի ձայնը կարևորելու համար այդ օրերի երկրի նախագահը նույնիսկ Թուրքի մի քանի համայնքներով այսպես շրջապատույտ ունեցավ, որպեսզի Թուրքի զգացումները, սպասումները արձանագրվեն, եւ մենք պարտավոր ենք, եւ թե Քոչարյանը, իհարկե ես նաեւ Սերժ Սարգսյանից եմ լսել, որ Հայաստանի իշխանությունների պատասխանատվությունը ոչ միայն Հայաստանի քաղաքացիների, այլև Սփյուռքի նկատմամբ, եւ ես հերթական ցավալի հարվածը, որ հասցնում եմ Նիկոլ Փաշինյանը մեր ազգային զգացումներին, միասնականությանը, մեր տեսլականներին, սա այն ողբերգական ցավալի իրականությունն է, ինչի մեջ մենք ապրում ենք։ Ես ուզում եմ նաև այստեղ պահը եղավ հիշեցնեմ նաև այն հայտնի նամակը, որ այստեղ խորհրդարանում շահարկվեց, Քոչարյանի նամակը Էրդողանին, որտեղ ինքը ընդհակառակը ասում է, որ մենք ձեր հետ, այո, առանց նախապայմանների պատրաստ ենք, բայց երբեք ոչ հայոց ցեղասպանության ուրացման ճանապարհով։ Իսկ այն նարատիվը, որ մենք լսում ենք Փաշինյանից, դա մեր ցեղասպանությունը եւ մեր պահանջատիրության ուրացման նարատիվն է եւ հիմնավորումը։ Այսինքն դուք այս հայտարարությունը կապում եք նրա հետ, որ Թուրքիայի հետ երկխոսությանը ընդառաջ միտումնավոր արվում է այս հայտարարությունները, ազդակներ նաև Թուրքիային ուղղելով, որ պատրաստ են, եւ նաև հասարակությանը այսպես տրամադրելով, որ երբեք դա չի եղել պետական քաղաքականություն։ Նահատուներ արեցիք, հիշում եք, երբ որ ասում էր նա Թուրքիայից դրական ազդակներ էր ստանում Փաշինյանը, հիմա ինքը դրական ազդակներ է ուղարկում Թուրքիային, մեր թիկունքը բաց է, ցավոք ստի մեր վարչապետը այս է, այս արժեհամակարգով, եւ մեր երկրի հանձնառությունները քաղաքական մեծամասնության կողմից կապիտուլացիոն հանձնառություններ են։ Ես ուրիշ գնահատական չեմ կարող ասել։ Ոնց կարող ենք մենք այն պարագայում, երբ որ արդեն մայիսից այս կողմ
մեր ռազմավարական նշանակության տարածքներ օկուպացված է ադրբեջանական, իսկ ես կողքը կդնեի թուրք-ադրբեջանական, այսպես զորախմբերի կողմից, կանգնել եւ հանկարծ խոսել խաղաղության մասին, երբ որ մենք դեռ գերիներ ունենք, կանգնել եւ խոսել պահանջատիրության եւ հայդատի գնացփյուրք քո հարցերը ինչպես ուզում ես լուծի, ոչ, ես ցեղասպանված ծի ժառանգորդ եմ եւ շատ շատերը արվել այս մեր Հայաստանի ազգաբնակչության ՀՀ քաղաքացիների մի մաս այդ հիշողության, ցավի եւ պահանջատիրության կրողն են։ Եվ նույնիսկ եթե դուք չեք տակումով արմտա հայ չեք, բայց դու հայ ես, ամբողջականը չի կարելի պարակտել հայ ժողովրդին։ Ես վստահ եմ, որ ցանկացած կարգին ինքնության գիտակցում ունեցող հայ պիտի նույն կերպ ցավա ցեղասպանությունը, արդահանի կամ կարսի կորուստը, որքան ծագումով կարսեցին կամ սասունցին կամ մշեցին։ Ես չեմ հասկանում, թե Նիկոլ Փաշինյանը այդ իր երազանքները, այդ տեսլականները որտեղ են տեսնում, որոնք բացարձակ, որտեղից է սնում, որ լավ, ոնց, այսքան լինել, այսքան ազգուրած, այսքան չկարևորել քո պատմությունը եւ չկարևորել քո ազգային ամբողջականությունը, իդեպ հայ ժողովուրդը, երբ որ այսօր կոտրված մեջքով անհուսալի ապագայով ապրող մենք ժողովուրդ ենք եւ մեր միասնականություն, մեր հաջողությունների բանալին նաեւ անցնում է, պիտի որ անցնի Հայաստան սփյուռք միասնականության ռեսուրսների մեկտեղման, միասնական տեսլականներ եւ երազանքներ ձևավորելու օրակարգում, կանգնում ասում ես սփյուռք գնակո կոդարտով սպաղվի, ան երևակայել։ Նիկոլ Փաշինյանը նաև Արցախի վերաբերյալ հայտարություններ արեց կարգավիճակի հայկական լինելու վերաբերյալ, եւ այս հայտարությունը արդեն երկրորդ անգամ է Նիկոլ Փաշինյանն անում, այս ասելույթում ավելի ընդարձակվեց, նա ավելի մանրամասներ ներկայացրեց, նա նշում է, որ մինչեւ 2018 թվականը բանակցություններով, որոնք տարվել են, երբեք չի եղել, որ միայն հայկական է Արցախը, եւ նա նշում է, որ համակեցության հարց կար, որ պետք է ադրբեջանցիները, որոնք ապրել են Արցախում, եւ հայերը պետք է այդպես հանրակրվի միջոցով դա որոշեին, այսպիսի հարցեր է քննարկում եւ ասում է, որ դրանք, եթե նայել եք ասոլյուսում, նշում է, որ այդ սկզբունքները չկային, հետո Սերժ Սարգսյանը դիմել է, որպեսզի վերականգնվի այդ վերաբերումը հանրակրվեին, որին պետք է, այսինքն կարգավիճակը որոշվել էր հանրակրվեի միջոցով, որին մասնակցել են նաեւ ադրբեջանցիները, որոնք ապրել են Արցախում, եւ հայերը։ Ես նորից պիտի օգտագործեմ այդ ուրացում բառը, որը ուրացում երևույթը, ուրացման վարքագիծը, որ ընդհանրապես ԽՊ-ն որթե գրել է ուրացման, դրանց թողնես իրենք 30 տարին ջնջում են մեր իրականությունից, մոռանալով, որ իրենց ուրացումը, ես շարունակ ասում եմ, ձեր ուրացումը մոտ է հայրասպանության։ Այսօր առավոտյան էլ մեր հանձնաժողովում նույն զրույցն էր, որ 30 տարի ոչինչ չի եղել, բայց Արցախի ժողովուրդը, մեր հայրենակիցները, իրենց ինքնորոշման իրավունքը ամրագրել են 91 թվականի հանրակրվեյով, ինքնորոշման իրավունքը ամրագրված է, չէ՞։ Դու այսօր կանգնում ասում ես, որ պիտի այդ ինքնոր դեռ պիտի դա քննարկման առարկա ես դարձնում, դու պատմական ստեղծարարությամբ ես զբաղվում, եւ նաեւ ինչպես նրանք համատարած ստի մեջ մոլորեցրել են այս հասարակությունը, նույնը վերաբերում է դրան ամբողջ, եթե ես շատ այսպես մի կարճ նախադասությամբ ձևակերպեմ բանակցային ողջ ընթացքը, եղել է Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ Արցախի հանրապետության կարգավիճակի շուրջ, ուրիշ բան, ինչ ոնց ես ասեմ, որ դու ստում ես, շարունակ ասեմ, որ սրանք ստում են, ինձ մնում է միայն ավելացնել, որ այս իշխանությունները ի վիճակի չեն ազգային պետական օրակարգերով առաջնորդվել, եւ որքան շուտ մենք ազատվենք այս իշխանությունից, այնքան կկարողանանք կասեցնել Հայաստանի կործանումը։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ հիմա հարց է դրված համակեցության, այսպիսի հարց կա, եւ այս առումով նա այսպես նախապատրաստական ճառերով, ելույթներով հասարակությանը պատրաստում է, ասացի, որ այս խաղաղության ճակիրտավոր, խաղաղության դիսկուրսը, խաղաղության դարաշրջանը ԿՊ-յական, որը իմ կարծիքով սա ոչ թե խաղաղության, այլ կորցանման գործընթացի խորացումն է, սա այս ժողովրդի ապագայի վրա մի ծանր խաչքաշելը նշանակում, եւ ըստ էության ինքը մեր ժողովրդին արդեն պատերազմի վախով, ստով, անցյալ հրեշայնացներով արդեն ժողովրդին լրջորեն ինչ ասեմ, հիվանդացրել են մեր ժողովրդին, մեր ժողովրդից ստեղծել են անկամ, կամազուրկ եւ հորետեսության մեջ տապալվող, այսպես մի զանգված ենք մենք դարձել, ես դրանք ավելացնեի, ամենավտանգավորը, որ այսօր կա մեր իրականության մեջ, դա սարսափելի պարակտվածությունն է։
Գիտեք, քաղաքացական պատերազմը միայն արյունով չի լինում։ Քաղաքացական պատերազմը ունի նաև խոսքային մակարդակ։ Երբ որ մենք միմյանց չենք լսում, չենք հասկանում, չենք հանդուրժում, մեզ միասնական ծրագրեր և օրակարգեր և երազանքներ չեն միացնում։ Հա ժողովրդի մի մասը այնուամենայնիվ ցավալիորեն պայքարում է, որպեսզի կարողանա փրկել պետականության մնացորդացը, որը այս վիճակին հասցրեց ԿՊ քաղաքական ուժը Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ, և այս ժողովրդի մի մաս, որին այնքան է ներշնչվել նվաստացումը, կործանումը, անհեռանկարայնությունը, պարտությունը, վախը, բանակի կազմալուծումը, հոգեկան ցեցն ու քայքայումը, որ այսօր մենք վերածվել ենք այն հաղթանակած, ազատագրած հայ ժողովրդից, վերածվել ենք խաղաղության մուրացկանների։ Սա Նիկոլի օրակարգն է, խաղաղության մուրացկանությունը մեր ազգային արժանապատվության, մեր պատմության և մեր ապագայի հաշվին։ Եվ նախագահի հրաժարականը կապում եք այս հանգամանքների հետ, որովհետև Նիկոլ Փաշինյանն ասաց, որ հրաժարականի մասին իմացել է 3 ժամ առաջ, և ասում էր, որ ընտրելու են այնպիսի նախագահ, որի հետ ներդաշնակ հարաբերություններ ունենալու, այսինքն կարելի է ենթադրել, որ այդպես էլ համատարաձայնություններ այնուամենայնիվ եղել են նախագահի հետ, և նրա հրաժարական տեքստում էլ այդպիսի ակնարկներ կային։ Ես նախագահի նախագահի ոչ ներկայությունն եմ ես զգացել իբրև քաղաքական միավոր Հայաստանի քաղաքական իրականության մեջ, և ոչ էլ իր բացակայությունը։ Ինքը ինքնին շատ վատ նշան է այն իմաստով, որ այսօր կազմակերպվող Հայաստանի իրականության մեջ և նաև նախագահի հրաժարականը։ Իդեպ նախագահի ներողություն, իդեպ նախագահի գնահատականները, որ ինքը տալիս էր հրաժարականի նամակում, վերլուծական իմաստով ես համաձայն եմ, երբ որ խոսում էր առաքտվածության մասին, երբ որ խոսում էր նախագահի ինստիտուտի չարժևորման մասին, երբ որ խոսում էր մեր ազգային դիսկուրսում պետական օրակարգերի բացակայության, բայց ինքը բաժնեկից և մեղավոր և պատասխանատու է այն իրականության համար, ինչի մեջ մենք հայտնվել ենք։ Ի վերջո սահմանադրությունը որքան էլ այսպես այսօր չկվեղանա և ասի, որ ինքը բավարար լիազորություններ և այլ չուներ, սահմանադրության երաշխավորն էր ինքը, սահմանադրական կարգի երաշխավորներ, և երբեք մենք քաղաքացի Սարգսյանից, որ պրեզիդենտ լինելուց առաջ Շարմեն Սարգսյան, դու քաղաքացի ես, դու քաղաքական աներևակայելի, այսպես Հայաստանում բարձրագույն պետության գլուխը նախագահն է, սահմանադրական ամրագրում ունենք, բայց մենք երբևէ ինքը 3 տարի երկիրը կործանվեց, երկրում կազմակերպվեց սահմանադրական կարգը, մենք դրա ձայնը չլսեցինք, և ինքը այո, և գալույա պատասխանատության ժամը, ես իմա վաշվարդարի կոչեր չեմ անում, ես պատասխանատության մասին եմ խոսում, քաղաքական և բարյական պատասխանատության, իսկ դու ինչ արեցիր, որ երկիրը չհայտնվեր այս խայտառակ կազմակերպումի իրականության։ Դիտարկում եք որպես փախուս նախագահի այս որոշումը։ Փախուս ուրիշ ոչինչ, անպատասխանատու ազգային պետական մտածողությունից զուրկ անձի փախուստ։